Մտածում էինք ինչպես գովազդենք, ինչպես մարդկանց շատ տեղեկացնենք, որ գիրքը անպայման կարդան։ Ինձ ասացին, որ Սարգիսը թուրքական բանտում եղել է եւ ինքը այդ բանտային կյանքը գիտի, Թուրքիան գիտի եւ լավ կլինի, որ ասենք իրեն էլ մենք ներգրավենք այդ խմբի մեջ, որպեսզի մեզ օգտակար լինի։ Ես զանգեցի Սարգիսին մեկ անգամ այդպես հանդիպած ենք շատ լույս կարելի է բարձրացնել լույսը։ Եվ երբ որ իրեն ես առաջարկեցի, պարզվեց, որ ինքը այս նախաձեռնում է գիրքը թուրքերեն լեզվով վերահրատարակել Թուրքիայում եւ ստացվեց, որ ինքը եւս գրքին տեղյակ է, բացի գրքին տեղյակ է նաեւ ասենք թուրքական իրականությունը եւ ինքը շատ ավելի լավ կարող է ներկայացնել գիրքը, քան ասենք որևէ մեկը, ինչի ականատեսը դուք բոլոր եղաք։ Հիմա նախապատմությունը, թե ինչպես եղավ, որ այս գիրքը մենք վերահրատարակեցինք, վերելք ակումբը, որի մասին հիշատակեց Սարգիսը, հիմնադրվել է 2006 թվականին եւ մենք մի խումբ մտահոգ մարդկանց հետ համոզված լինելով, որ սովորական դասական քաղաքականությունը Հայաստանին ոչ մի լավ բան չի բերի, սկսեցինք մտածել այլ ուղիների մասին, թե ինչպես կարելի է վերափոխել հայ հանրությանը, որպեսզի ինքը ունենա այլ մտածողություն, այլ հոգեբանություն եւ հետեւաբար նաեւ այլ պետություն։ Այդ համակարգի շուրջ մենք բավականին աշխատանքներ արել ենք եւ համակարգի կետերից մեկը, թե ինչպես փոխել ժողովրդին դեպի լավը տանելը, դա հերոսների կերպարը ներկայացնելով մարդկանց ոգին բարձրացնելն է։ Եվ մի անգամ ես Շահե Աճեմյանի հետ բնակարանում խոսում էի այս մասին, եւ ինքը ինձ պատմեց, որ գիտեք, մենք այսպիսի մի հայ անձնավորություն ենք ունեցել եւ սկսեց մի քանի բան պատմել, ես ասացի, որ դա հնարավոր բան չի, դա ֆանտաստիկա է։ Ինքը տվեց գիրքը, գրքի սերոսօրինակ, եւ ես տարա զարմացած, որ մտածելով, որ գուցե դա որևէ պատմություն է, տարա ես սկսեցի կարդալ։ Մի քանի մի որոշակի էջեր կարդալուց հետո ինքը ասեց, որ բավական ծավալուն գիրք է։ Ես էլ առաջ անգամ էի դասական հայերենով գիրք կարդում, տեղյակ երևի գրող եմ մի քանի վեպերի հեղինակ, բայց ասենք ես արևելահայերենի կարելի ասել մասնագետ եմ որպես գրող, արևմտահայերենով դասականով չէի կարդացել եւ բավական դժվար է ինձ համար հաղթահարելը, բայց գիրքը մի 50-60 էջից հետո այնպես ինձ գրավեց, որ ես զգացի, որ կարծես թե լեզվական պրոբլեմը ես չունեմ։ Եվ կարդալուց հետո հասկացա, որ ահա այն հերոսը, կամ ահա այն հերոսներից մեկը, ում մենք պիտի հանենք պատմության փոշուկտակից, եւ ցույց դնենք այս ժողովրդին եւ ասենք, այս ժողովուրդ դու ունեցել ես այս կերպարը, սա է քո իսկական կերպարը, եւ դու պիտի փորձես վերականգնել քո մեջ այդ կերպարը, որովհետև Սարգիսը, Գևորգը Ալաջյան, ես համոզված եմ ինքը իր մեջ ինչ-որ հրաշքով կրում էր շատ հին ժամանակների մեր հայի, ինչպես Հայկ Ասատրյանը կասեր, դասական ոգեգծերը, հատկանիշները, որ ունեցել են շատ հնում, որոնք աստիճանաբար ինչ-ինչ պատճառներով այսպես ձևախերվել են եւ հատուկ այդ մարդկանց մոտ դա մնացել է։ Եվ որոշեցին գիրքը վերահրատարակել հենց այդ նպատակներով, երբ ակումբը միջոցներ հայթայթեց իր ակումբակիցներով ու կար առաջարկ, որ գիրքը վերահրատարակենք արևելահայերենով, որպեսզի հնարավորինչափ շատ մարդիկ դա ըմբռնեն ու նաև պրոբլեմ չունենան հաղթահարելու այդ բարիերը, բայց գիրքը կեսը որ կարդացել էի, ես որպես գրող այդ ժամանակ աշխատում էի մեկ այլ վեպի վրա եւ ես մի հետաքրքիր բան նկատեցի, որ ասենք օրվա ընթացքում, երբ որ իմ սեփական վեպի վրա աշխատելուց իմ մոտ մտքեր էին առաջանում, մտքերը ակամա գալիս էին դասական հայերենով։ Գալիս են դասական հայերենով եւ ես ապշեցի համեմատելով, ասենք իմ նախկին փորձերը, երբ որ արևելահայերենով աշխատում էի մյուս վեպերի վրա, ես զգացի, որ ինչ պարզությամբ, ինչ հեշտությամբ են մտքերը առաջանում, քան արևելահայերենով։ Ինչ առաջ չարչարանքի, ավելի քիչ բառերով, ավելի դիպուկ, հետո շատ ավելի հեշտ ու դիպուկ, պես ինքնաբուխ է գալիս։ Ու ես որ ես համեմատեցի, ասենք, իմ մտածողությունը արևելահայերեն ու
դասականով ես հասկացա, որ մենք ինչ-որ մի արհեստական իրավիճակի մեջ ենք, արհեստական լեզու է մերը և մեր իրական բնական զուլալը դա դասական հայերենն է, բայց մենք թարգմանում ենք, չիմանալով հանդերձ մի ինչ-որ միակ այլ լեզույով, որը մեր բնականը չի։ Ու ես այս ժամանակ նոր հասկացա բոլոր այն մարդկանց, ովքեր պնդում են, որ հարկավոր է վերականգնել դասական հայերենը։ Ես հիմա դրա ջերմ ճատագովն եմ, քանի որ հենց իմ վրա եմ ես զգացել, իմ հոգու վրա եմ զգացել, որ պարտադիր է անցնել դասական հայերենի, որովհետև արևելահայերենով խոսացող ժողովուրդը դա արհեստական ժողովուրդ է, դա պակաս հայ է, հասկանում եք։ Ոնց որ դուք հիմա ռուսերեն խոսեք, ռուսերեն մտածեք, բայց հայ գրվեք։ Համենա այդ աստիճան տարբերություն կա քո բնատուր լեզուն քան այդ արհեստական լեզվի հետ։ Սա, եթե հետո ես մտածում, եթե մենք ուզում ենք իսկապես հանրությանը վերափոխել, պիտի նաև սրանն է ուշադրություն դարձնենք։ Ես շատ չեմ ուզում շեղվեմ, բայց ճապոնական գիտնականների հետազոտություն կա, որ խոսակցականը, լեզվախոսակցականը ազդում է մարդու գենի վրա։ Եթե դուք սկսում եք օտարածին բառեր օգտագործել կամ օտար բառերով խոսել, ձեր գենը փոխվում է, դուք ձեր բնական տեսակից շեղվում եք։ Հիմա մենք խոսելով արևելահայերեն, չհասկանալով, շարունակում ենք շեղվել մեր իրական գծից և հետևաբար մեր բնական հատկանիշները ոչ կա, նրանք ինչ-որ հետ են նահանջել։ Սա որ գիտական թե ես չեմ ասում, սա իմ վրա է զգացել ես սա։ Եվ այսպես որոշեցին գիրքը հրատարակել, բավական բարդ էր մեզ համար դասական հայերենով վերատպելը, քանի որ դրա մուտքագրելն էր բարդ, մենք էլ այդքան շատ միջոցներ չունեինք, ինչ-որ ծրագիր կար, որով այդ տեքստը մասամբ ինչ-որ վերածում էր ֆայլերի, տեքստերի գրքից, ինչ-որ համակարգչային տեքստի բառերի մեծ մասը աղավաղվում էր, մենք բառ անընդհատ դրանք ուղղում էինք, բարեբախտաբար մեր խմբում կար դասական հայերեն իմացող, մի քանի անգամ խնդրեցինք ինքը սրբագրեց, ես ոչ մի անուն չեմ ուզում տալ, գրքի վերջում կա, բայց չեմ ուզում տալ այն պատճառով ու նաև անհարմարել է, որ ես հիմա այս մասին պատմում եմ, որովհետև այն տառապանք, այն զրկանքները, այն փորձությունները, որ հաղթահարել են Գևորգ Խալաջյանը, մեր արածը դարձել հեշտ իր ամբողջ տարածքի 5 վայրկյաններ չար, մեր ոչ չարչարանքը, ոչ տառապանք, այն ինչ որ ինքն է արել, ու արել ոչ թե իր համար, այլ հայ ազգի համար է արել։ Եվ այսպես գիրքը հրատարակեցինք և նպատակ ունենք Սարգիսի հետ, մեր ակումբի հետ սա տարածել, որպեսզի հայ ազգը հասկանա, որ ինքը ուրիշ տեսակ է, իր տիպիկ կերպարը այս մարդն է, և ոչ թե ասենք մեր միջի հայը, որ մենք այսօր տեսնում ենք։ Ուրեմն մեր համախոհներից Արա Մաթևոսյանը Գյումրիից պիտի գար և այստեղ ելույթ ունենար, չի կարողացել, ես խնդրել է ես գրքից որոշ իր խանած, իր սրտին մոտ կտորներ ընթերցեմ, շատ կարճ, հիմա ընթերցեմ, ես դրա համար եմ լույս ուզում, որտև նաև այստեղ դասականողը չգիտեմ գլուխ կանեմ, թե չէ։ Գևորգի ինչը ինձ գրավեց, որ մենք այդ գիրքը հրատարակենք և ցույց տանենք մեր ժողովրդին։ Սարգիս այդ բոդիսական, ես հալաջանականություն եմ ասում, բոդիսական բառը դե հեշտ բան ասենք, ինչ որ եղել է բոդիսեցի հետ էլ։ Այս հալաջանականությունը, հալաջանականը շատ ավելի մի ծանր դեպք է, ու եթե մենք իսկապես ուզում ենք ինչ-որ ներկայանալ մարդկությանը, անգամ մեր են հերոսական էջերը պիտի թողնենք մի կողմ ու այս մարդու մասին սերիալային գիրք հանենք։ Մի 1-2 ժամանոց գրքում հնարավոր չէ։ Իր անցած ճանապարհը սա կլինի մեր անձնագիր, ասենք, տեսեք, մեր տեսակը սա է կարող է ամեն ինչ հաղթահարել։ Ուրեմն իրեն տանում են բանտ։ Իրեն տանում են բանտ ազգի դավաճանի մեղադրանքով և կներեք, տանում են բանտ ազգի դավաճանի մեղադրանքով և բանտի 600 կալանավորները տարբեր ազգերի և հիմնականում մուսուլման։ Մի նպատակ ունեն այդ հայ ազգին ոչնչացնել, հատկապես որ նա և հայ է, և ազգի դավաճանի հոդվածով է եկել, Սարգիսը պատմեց, որ սխալմամբ իրեն մեղադրանք է ներկայացել, որ եթե քեզ կապ չուներ։ Բացի դա բանտի տնօրինությունը ևս այսպես քաղաքական նկատառումներով, որ ազգի դավաճանը եկել ու նաև անհավատ,
ինքն է նպատակադրվում, որ ասենք այս մարդուն մենք պիտի ոչնչացնենք։ Եվ հրաշք է կատարվում, որ այդ մարդը, որ ընդհանրապես քաղաքական պրոցեսներին չէր մասնակցել, կոփված էլ չէր, ինչպես ասվեց, խանութ էր պահում ինքն իր համար, եւ հայտնվել է մի իրավիճակում, որտեղ միայն ինքն է եւ ինքը կամ պիտի մեռնի, կամ պիտի հաղթի։ Եվ գրքի մեջ ինքը այդ 900 համարյա 900 էջի մեջ 900 անգամ գալիս է մի իրավիճակի, որ ինքը օրագրի մեջ գրում է վերջ, այս մի փորձանքից ես այլևս չեմ կարող դուրս գալ, գուցե թե սա վերջի անգամն է, որ ես իմ օրագրի մեջ գրում եմ, երևի արդեն կմեռնեմ։ Այդպիսի անընդհատ իր, այսպես ասած, գլխին սարքում են, որ կարողանան ջարդեն իրեն։ Բայց ինքը ինչ է անում, ինքը նախ սկզբից բանդի ղեկավարության երկրթված լինելով կարողանում է հմայել իրենց պրոբլեմները լուծել, հաշվապահական եւ այլն, խելք սովորեցնել, այսպես ասած, եւ հետո տեսնում է, թե բանդում ինչ խմբավորումներ կան, որոնք դժգոհ են թուրքերից, քրդեր եւ ուրիշ այլ ազգիներ, որոնց թուրքերը մեծամասնություն լինելով ճշում են։ Եվ ինքը կազմակերպում է այդ փոքրամասնությունների համախմբում, դրանից հետո կա մի սխեմա է գծում, որով այդ փոքրամասնությունները կարողանային մեծամասնությանը հաղթել, տեղյակ եք ասենք ճակատամարտերում, որ ասենք փոքրականակ զորքը այնպիսի մի տեղանք է ընտրում, որ մեծականակ զորքը չկարողանա ամբողջ իր այդ մարդկային առավելությունը դրսևորել նեղ վիճակում, չէ՞, ասենք կարող երկար շարք ունենա, բայց իրենք հասցնեն առաջ շարքերին ջարդեն եւ նահանջել ստիպեն։ Ինքը այդպիսի իրավիճակ է ստեղծում, պլան է գծում, այսպես կանեք, այնպես կանեք, թուրքերը որ քիչնեն միջանցքով, դուք դեմը փակեք, որպես իրեն երկրորդ հարկից չկարողանան գան, եւ արագ դուք իրենց այսպես վարության կենթարկեք, հետո կազմակերպեն ոստիկանները կան միջատեն, այնպես որ արդյունքում ստացի, որ թուրքերը ջարդվեցին, լինելով մեծամասնություն։ Ու ինքն է կազմակերպել, որ ընթացքում պիտի լինի գրասենյակում տնօրինության մոտ, որ ես ոչնչից տեղյակ չեմ, ես ինչպես ասեմ, խաբար չեմ։ Եվ իր սցենարը աշխատում է հաջողությամբ, արդյունքում փոքրամասնությունը շահում է, ինքը գալիս է որպես հաշտարար, ինչ է եղել, ինչով կարող ձեզ օգնել, բոլորը իրան ընդունում են եւ դիմում է բանդի ադմինիստրացիային խնդրանքով, որ թուրք կազմակերպում են այնպես, որ թուրքերն են նախաձեռնել։ Այդ թուրք նախաձեռնողներին քիչ պատիժ տան եւ այս ամենի արդյունքում ինքը եւ փոքրամասնության կողմից ընկալում է որպես առաջնորդ, թուրքերի կողմից ընկալում է որպես բարերար, որը եկավ եւ միջնորդ եղավ եւ ասենք օժանդակեց, որպեսզի իրենց ընկերները պակաս պատիժ ստանան եւ այսպես էլի մի քանի քայլերով ինքը դառնում է, ինչպես Սարգիս ասեց, այդ բանդի նայողը։ Բացի դա, ինքը կարողանում է ղեկավարությանը հմայելով, լինելով նաև գրագետ, դառնալ բանդի գրագրության ցենզորը։